Քերծվածքակայուն, ջրադիմացկուն եւ հարվածակայուն լամինատների նշված տեսականին ձեռք բերեք իդեալ համակարգի խանութ սրահներից 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 2450 դրամից։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, այստեղ կարծիք հնչեց, որ իշխանությունը եւ իշխանության ներկայացուցիչները վախենում են արտաբերել ցեղասպանություն բառը, ես արտաբերում եմ ցեղասպանություն։ Եվս մեկ անգամ արտաբերում եմ նրանց համար, ովքեր ունեն լսողության խնդիր։ Ցեղասպանություն։ Այժմ տեքստը։ Ընդհանրապես չկողմնորոշված ու կանխատեսելի ընդդիմությունը ինչ դեր եւ նշանակություն ունի պետության գործում, կարծում եմ տեսաբանները սրա մասին կխոսեն։ Սա լավ է թե վատ իշխանության կամ պետության համար, սա նույնպես մեծ հարց է, որը թերևս գիտական ուսումնասիրությունների կարիք ունի։ Սիրելի գործընկերներ, տիկնայք եւ պարոնայք, սա աբսուրդ է, իսկ քաղաքական տեսանկյունից նոնսենս։ Ուրեմն այս ընդդիմությունը եւ մասնավորապես ՊՈՒ-ն այսպես տիեզերքում նոր մոլորակ հայտնաբերած դեմքով ասում է, թե գիտեք, այս իշխանությունները ունեն հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման օրակարգ։ Խնդրում եմ ուշադրություն դարձրեք, սա ասում է ՊՈՒ ներկայացուցիչը, ՊՈՒ պատգամավորը այն դեպքում, երբ հենց այս քաղաքական ուժի ղեկավարի ժամանակ էր, որ մեկնարկել է եւ իրականացվել է ֆուտբոլային դիվանագիտությունը, եւ հենց այս նախագահի հրամանով էր, որ ազգային հավաքականների շապիկների վրայից մի գիշերում անհետացավ Արարատի նկարը, եւ հենց այս քաղաքական ուժի պատգամավորն է, որ մեզնից ուզում է պաշտպանել Արարատ լեռը։ Այս նույն քաղաքական ուժի պատգամավորները խոսում են բանակից կամ բանակի բավարար լինելուց, այն պարագայում, երբ նրանց իշխանության օրոք ամբողջ շուկան այսպես ողողված էր մանրամեծածախ բանակի համար վաճառքի ենթակա չէ սննդամթերքներով եւ այլ պարագաներով։ Կողմնորոշվելն առհասարակ ցանկացած իրավիճակում լավ բան է, հարգելի ընդդիմություն, ի վերջո կողմնորոշվեք։ Կողմնորոշվեք, թե ձեր ուզածն ինչ է։ Եվ հետո մեծ հոգեբաններից մեկն ասել է, որ սովորաբար խորհուրդ տվեք նրանց, ովքեր ձեզնից այդ խորհուրդը ուզում են, հարցնում են։ Մենք ձեզնից կարծեմ խորհուրդներ չենք լսել։ Եվ այստեղ չեմ կարող չանդրադառնալ ընդդիմության 1-2 կոչ ասեմ, հայտարարություն ասեմ, որ արդեն տևական ժամանակ այսպես պտտվում է։ Սա երկար խոսում է ընդդիմության քաղաքական սնանկության մասին, բայց այնուամենայնիվ մեր արտգործնախարարի վերաբերյալ վայրահաչը եւ որակումները կարծում եմ բոլորդ էլ կհիշեք, որ այսպես սաղմնավորվեց եւ բարձրաձայնվեց Փեսա Միշիկի խոհանոց ստուդիայում, որտեղ բացի խոհարարական գլուխգործոցներից դումի ասա գեներացվում են նաեւ քաղաքական այսպիսի հետաքրքիր մտքեր։ Եվ այս քաղաքական ուժը արքայազնին իրենց հավատարմությունը ցուցաբերելու համար ժամանակ առ ժամանակ ինչ որ որակավորումներից են խոսում, ինչ որ օմեգաներից են խոսում, մեղա, ուզում եմ ձեզ հիշեցնել, որ ժամանակ առ ժամանակ սոցցանցերում էլ ինչ որ մի ուդոյ է, այսպես ասած, պտտվում, ինչ որ Նարիմանով ծածկանունով, գուցե դուք էլ հերքեք կամ հաստատեք, վերջը ինչ են ուզում այդ Նարիմանովը ինչ է եւ այլն եւ այլն։ Այսինքն դուք գտնում եք, որ դուք առավոտից իրիկուն կարող եք լրահոսում ամենատարբեր հերհյուրանքները տարածել, պետական ապարատն էլ բան ու գործ չունի, առավոտից իրիկուն իր ամբողջ ռեսուրսները պետք է դնի, որպեսզի ձեր հերհյուրանքները հերքի կամ չգիտեմ ինչ որ պատասխան կոչով հանդես գա։ TikTok-յան աստղը կարծում եմ ձեր քաղաքական ուժի ղեկավարներ, որ ահա այնտեղ նստած դինջ նստած էր, իսկ կառավարության ժամանակ դուք կամ չէիք գրանցվում, կառավարության նիստերի ժամանակ կամ չէիք գրանցվում, կամ շատ կամաց եք խոսում, որ ձեր քաղաքական ուժի ղեկավարը հանկարծ քնից չզարթնի։ Դրոշն էլ, որ այսպես այրում եք, չգիտեմ ինչ է, եթե դրոշը Թուրքիայի դրոշը այրելով մենք կարող ենք ինչ-որ հարց լուծել կամ հայ-թուրքական հարաբերություններում ինչ-որ դրական տեղաշարժ ունենալ, այս դեպքում եկեք կոչ անենք Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի, ոչ թե Թուրքիայի մեկ դրոշ, այլ յուրաքանչյուր 10-ական դրոշ այրի։ Տեսնենք Թուրքիայի որ մի շենքից քանի հատ քար են կնելու։ Եվ վերջում ծաղկափոշու մեջ թաթախված գունավոր բզեզին աշխարհը ճոճք էր թվում, մանուշակը ճոճք էր թվում, աշխարհն էլ ծիրանագույն Բուրաստան։